Վարչապետը իր վերջին ասուլիսի ժամանակ նշեց, որ այդ 10 ամսվա ընթացքում մոտ 280 000 մարդու կյանք բարելավել է։ Դուք մտնում եք այդ մարդկանց մեջ։ Ես բողոք չեմ ունեցել, բայց դեպի լավը փոփոխություն զգում եմ։ Օրինակ ինչն է փոխվել ձեր կյանքում 10 ամսվա ընթացքում։ Սոցիալականում էլ, ասենք, ընտանեկանում էլ, կենց հաղայինում էլ զգացվում է, որ մարդը ուզում է աշխատում է։ Ինչ որ փոփոխություններ անպայման կլինեն ու դեպի լավը կլինեն։ Իսկ մարդ ճանաչում եք, որ այդ 280 000 հոգու մեջ ամը։ Ճանաչ, ճիշտն ասած չէ։ Այո, դեպի լավը լավ է։ Օրինակ ինչն է փոխվել 10 ամսում ձեր կյանքում։ Հավատքով, որ մենք հավատում ենք։ Իհարկե ոչ։ Իսկ ինչու բան չի փոխվել 10 ամսվա ընթացքում։ Փոխվելա շատ բանա փոխվել։ Օրինակ ինչն է փոխվել։ Տրամադրությունը։ Տրամադրությունը մարդկանց ունեք շատ ակնկալիքներ, շատ։ Իսկ սոցիալական առումը, բացի տրամադրությունից ուրիշ ինչ է փոխվել։ Այսօր ապրում ենք հավատ կա, հավատ ամենակարևորը, որ ունենք հավատ, որ մեր երկիրը կբարգավաճի։ Իսկ ունեք այնպիսի ծանոթներ, որոնք այդ ցուցակի մեջ են մտնում, ում կյանքը սոցիալապես փոխվել է։ Այո։ Այո։ Անկամ մեր քյասի բարևանները։ Իմը չի փոխվել, չգիտեմ, մյուսներին գուցե փոխվել, ես իմը չի փոխվել բոլորով են։ Իսկ ճանաչում եք մարդով այդ ցուցակի մեջ, հա։ Ես քիչ մարդկանցից եմ շփումներովություն, չգիտեմ։ Վարչապետը իր վերջի ասուլիսի ժամանակ նշեց, որ սոցիալապես մոտ 280 000 աշխատողի կյանք փոխվել է։ Դուք այդ ցուցակում եք։ Չէ։ Իսկ ինչի 10 ամսվա մեջ ձեր կյանքում ոչ մի փոփոխություն չի եղել։ Չէ։ Ես միշտ եմ լավ եղել։ Հա։ Հա։ Պետության հետ աշխատում եմ, ոչ մի առնչություն չունենամ։ Օրինակ այս 10 ամսվա ընթացքում ինչ փոփոխություններ եք նկատել։ Իմ վրա թե ընդհանուր։ Չէ, չէ։ Ոչ մի որևէ առնչություն չունեմ։ Իսկ ճանաչում եք այնպիսի մարդ, որ այդ 280 000 մարդու ցուցակի մեջ է մտնում։ 280 000-ին էլ ճանաչում եմ։ Հա։ Բոլորի կյանքը լավացել է։ Հա։ Ես ոչ մեկի կողմից չեմ, ոչ ցուցակում եմ, ես չեմ հավատում էլ արդեն ոչ մեկին։ Ինչի՞։ Որովհետև արդեն մի փոքր հույս ունենք, ինչ որ մի բան կանի մեր վարչապետը, բայց այս 10 ամսվա ընթացքում ձեր կյանքում ինչ որ փոփոխություն եղել է։ Հա, փոփոխություն կա մեր աշխատանքի վայրում, արձակուրդ են տալիս, չկար տենց բան։ Ինչև է, արձակուրդ չեք գնացել։ Չէ։ Այսինքն 10 ամսվա ընթացքում մենակ արձակուրդն է ձեր կյանքի փոփոխություն։ Այո, այդ մի փոփոխությունն է, թե չէ ուրիշ փոփոխություն չկա։ Ասենք ես ոնց ասեմ, այդ թոշակները գոնե բարձրացեն մի փոքր։ Լավ, իսկ այնպեսի մարդ ճանաչում եք, որ այդ 280 000 մարդու ցուցակի մեջ է գտնվում։ Չէ։ Ձեր ծանոթներից ոչ մեկի կյանքը չի փոխվել դեպի լավը։ Չէ, չէ։ Ոչ մեկին։ Հələ դեռ ոչ մի փոփոխություն չունեմ։ Ես մանկավարժեմ այսօրվա դրությամբ։ Դեռ հələ բարելավված չեմ, աշխատանքի բարձրացում չկա։ Իսկ ճանաչում եք այնպեսի մարդ, որ այդ ցուցակի մեջ է գտնվում։ Չէ, չկա այդպես մարդ։ Չէ, չէ, չկա։ Վարչապետը վերջին ասուլիսի ժամանակ նշեց, որ մոտ 280 000 մարդու կյանք բարելավել է։ Դուք այդ ցուցակում եք։ Ինչո՞ւ է բարելավել, բայց շատ ներեգություն։ Չգիտեմ, բարձնում է։ Ես չեմ տեսնում ոչ մի բարելավ, ընդհանրապես ավելի վատացել է կյանքը։ 10 ամսվա ընթացքում ոչ մի բան չի։ Ոչ մի բան։ Ես իմ արդ ճանաչում եք, ով է ցուցակի մեջ է գտնվում։ Չէ, դժվար, դժվար։ Իրանք իհարկե իրանց կյանքը բարելավել է իրանց նմաններինը։ Տեսակ ինչքան պրեմիաներ ստացան։ Իսկ մի տարվա մեջ այդքան աշխատավար չեք ստանում։ Ձեր օրինակ բարեկամների հարազատներից մտերիմ ես ոչ մի։ Չէ, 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 ոչ մի։ Որ ինչ բարելավում, եթե սա թանգացումներ է, ինչի մասին է խոսքը։ Չէ։ Չէ, իսկ ձեր մտերիմներից ինչ-որ մեկը կա, որ է ցուցակի մեջ է։ Ավելի վատ է։ Այսինքն ավելի է վատացել։ Ինչի՞, այս 10 ամսվա մեջ բան չի փոխվել։ Աղջիկ ջան, ես շոշակառու մարդ եմ։ Ապրանքը թանկացել է, նույն թեժակով չեմ կարողանում առաջա ապրանքը առնել։ Ոչ մի բան, ոչ մի բան, աբսոլյուտ։ Իսկ լավ, ինչ որ մարդ ճանաչում եք, ով է ցուցակում ա գտնվում։ Ահա։ 10 ամսվա մեջ ձեր կյանքում ի՞նչ փոփոխություն է եղել։ Համարյա թե ոչինչ։ Իսկ ճանաչում եք։ Բայց լավ կլինի ամեն ինչ։ Ճանաչում եք այնպեսի մարդ, որ ում կյանքում բան է։ Չէ, չգիտեմ։